Հունարոմյական ոչիմ շամարտի Հայաստանի պատանեկան առաջնությունը չնայած COVID-ով պայմանավորված դադարին կայացավ։ Մոտ 150 մարզիկ 10 քաշային կարգում պայքարեցին լավագույնի կոչման համար։ 45 կիլոգրամ քաշային կարգում ժամանակից շուտ հաղթանակի հասավ Մանվել Խաչատրյանը։ 48 կիլոգրամ քաշային կարգում անչափ հետաքրքիր պայքարում պատվո հարթակի ամենաբարձր տեղում կանգնեց Գասպար Տերտերյանը, 4-2 հաշվով պարտության մատելով Դավիթ Ռստակյանին։ 51 կիլոգրամ քաշային կարգում կրկին ժամանակից շուտ հաղթող ճանաչվեց Հոմերոս Առաքելյանը։ 55 կիլոգրամ քաշայինների պայքարում Սուրեն Աղաջանյանը 1 րոպե 22 վայրկյանի ընթացքում հաղթանակի հասավ։ 60 կիլոգրամ քաշային կարգի եզրափակչում Անդրանիկ Սեթրակյանը 18-9 հաշվով ծնկի բերեց Արսեն Պետրոսյանին։ 65 կիլոգրամ քաշային կարգում ևս պայքար չծավալվեց։ 2 րոպե 19 վայրկյանի ընթացքում Աշոտ Խաչատրյանը հաղթանակի հասավ Գևորգ Թովմասյանի նկատմամբ։ 71 կիլոգրամ քաշային կարգում իրեն հավասարը ճուներ Արման Մելքոնյանը։ 80 կիլոգրամ քաշային կարգի եզրափակչում Հայկ Մխիթարյանը 7-4 հաշվով հաղթեց Արշակ Գեղամյանին։ 92 կիլոգրամ քաշային կարգում ամենաքիչ թվով մասնակիցներն էին, որտեղ լավագույնը Վիգեն Նազարյանն էր։ 110 կիլոգրամ քաշայինների դիմակայությունում հաղթող ճանաչված Գարուշ Կարապետյանը ոչ մի գոտեմարտու մրցակիցներին միավոր չտվեց։ Պատանեկան հավաքականի ավակ մարզիչ Գագիկ Խաչատրյանը գոհ էր մրցումների ընթացքից, սակայն խոստովանեց, որ անակնկալներ եղան։ Որոշ քաշերում անակնկալներ եղան, բայց որոշ այն քաշերում, որտեղ սպասում ենք ընդմիջներին, հաղթեցին հաղթողները, բայց երկու քաշային կատեգորիայում հաղթեցին ավելի պատանի տարիք ունեցող ընդմիջները։ Չնայած միջազգային մրցաշարեր առաջիկայում դեռ չկան, հավաքականը հավաքներ կանցկացնի։ Ունենք պլաններ, անցկացնելու ենք պատանեական առաջնություն Զորավար Անդրանիկին նվիրված հոկտեմբեր ամսին, որից հետո պլանավորում ենք ուսումնամարզական հավաք Ծաղկաձորում, Օլիմպավանում և նորից Ծաղկաձորում։ Խաչատրյանը խոստովանում է, որ մեծահասակները արժանի հետևորդներ ունեն։ 10 քաշային կատեգորիայից 4-5 քաշային կատեգորիայում ունենք խոստումնալից ըմբիշներ։ Իսկ մյուս քաշային կատեգորիայում ըմբիշները ավելի պատանի են և արդեն մոտենում են կամաց-կամաց ցան։ Կունենանք, միշտ ունեցել ենք լավ ըմբշամարտի մեր տրադիցիաները ուժեղ են, ինձ թվում է, որ լավ մարզվելու դեպքում կունենանք և լավ արդյունքներ։ Ըմբշամարտի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արայիկ Բաղդադյանը խոստովանեց, որ զգացվեց ըմբիշների երկար չմարզվելու հանգամանքը։ Սկզբնական 1-2 ամիսը երեխաները պաստպատան ըմբիշները չեն մարզվել, ռեվ հետո դրսի մարզումներ, նոր կամած բացման սկսում են մարզումները, ճիշտ է, գոտեմարտերի որակը այն բարձր մակարդակը չէր, որ մարզիչներն էին սպասում, որտեվ եթե մարզիկը 6-7 ամիս, 8 ամիս մրցաշարի չմասնակցի, միանշանակ ամենափորձառու մարզիկի համար դժվար է։ Չեղարկված կամ հետաձգված պատանեկան Եվրոպայի ու աշխարհի առաջնությունները գլխացավանք են զորակոչային տարիքում գտնվող մարզիկների համար։ Մյուս տարի իմ արդեն այս տղաները ավտոմատ տեղափոխվում են երիտասարդներ, կլինեն տղաներ, որ ժամանակ ունեն իրանք, դեք մյուս տարի հունվարին են գնալու բանակ, դրանք խնդիր չի ունենա, միած շանս կունենան, բայց այստեղ հարցը մնում է միայն այն մարզիկների համար, ովքեր ծնվել են հունվարից հետո, արդեն ամառը պետք է նրան գնան բանակ, այդ մարզիկների մեկ պատանի հետ խնդիր կունենանք արդեն։ Բաղդադյանը վերջում էլ հավելեց, 3 երեկոյան հայտարարություն է տարածվել, որ չեղարկվել է նոյեմբերին նշանակված մինչև 23 տարեկանների աշխարհի առաջնությունը։ Շուշանիկ Հակոբյան, Արմեն Գարամյան, Աշոտ Այդինյան, Լուրեր։